Հայ ֆերմերները արգելքների հետ են բախվել։ Մենք Ուժեղ Հայաստանից ենք, եկել ենք թե մի հատ հասկանանք ինչ խնդիրներ ունեք։ Ինչ որ կառավարությունը ցույց է տալիս, դա ուղղակի սենց, այսպես ասած, մակերեսային պրիմիտիվ սենց մեթոդներով ուզում է մանիպուլացնել։ Տալիս են մեր պտուղ բանջարեղենը ստուգելու եւ տեսնում ենք ինչքան թունաքիմիկատների մնացորդներ կան մեր գյուղմթերքի մեջ։ Դա մեր ֆերմերի մեղքը չի։ Այսպես տարերային ձևով դու չես կարող պայքարել։ Սիրելի ընկերներ, գտնվում ենք Հովտաշատ գյուղում, ժողովրդի լեզվով ասած Մեհմանդարի շուկա ենք եկել, ծանոթանալու այսօր Հայաստանի ներքին շուկայում, գյուղատնտեսական ապրանքների ներքին շուկայում տիրող իրավիճակին։ Ինչպես գիտեք, ամիսներ առաջ Ռուսաստանի Դաշնությունը արգելքներ մտցրեց Հայաստանից բուսական ծագման մթերքների ներմուծման մասով, եւ այսօր Հայաստանի գյուղացին, հայ ֆերմերները մի քանի արգելքների հետ են բախվել։ Հարութի հետ ենք այստեղ։ Հարութ ջան, ողջույն։ Կուզեի, որ ընդհանուր մեր հայրենակիցներին ծանոթացնեիր, ինչպիսի իրավիճակ այսօր ունենք, ինչ խնդիրների հետ է բախվում հայ գյուղացին։ Հիմա որոշ ապրանքների հենց սեզոնն է, որ պետք է ապրանքները արտահանվեին դուրս, սակայն իրավիճակը այդքան էլ լավը չէ, ինչպես հասկանում ենք։ Ուրեմն, ինչպես բոլորը գիտեն, մայիսի վերջից սկսեց Ռուսաստանի, կարելի ասել, մեր անկախ Հայաստանի պատմության մեջ ամենաաննախադեպ այսպես արգելքները սկսեցին կարանտինային ապրանքներից, բուսական ծագման ապրանքներից, հետո ձկնամթերքով եւ վերջում հասան կաթնամթերքին, վերջնական փակեցին, կարելի ասել ամբողջ գյուղատնտեսական արտադրանքի մասով արգելք են դրել, ինչի հետևանքով մեր գյուղացիական տնտեսությունը շատ լուրջ վնասներ են կրել եւ ծաղիկ աճեցնողները, 96 միլիոն ծաղիկը արտահանվում էր Ռուսաստանի Դաշնություն, այսօր կանգնել են փաստի առաջ եւ չեն կարողանում։ Ծիրանի ոլորտը քիչ տուժեց այն պարզ պատճառով, որ այս տարի քիչ էր բերքը, այո, արտահանվողը։ Հիմնական տուժողները եղան լոլիկ արտադրողները, որովհետեւ լոլիկի գինը արդեն երբ որ մեկ-մեկ տեսնում եք սիթիներում արդեն երբեմն իջնում է 90 դրամ, բարձրանում է 130 դրամ, այդ նույնիսկ լոլիկի քաղելու եւ բեռնափոխադրման ծախսերը չի փակում այդ գինը այս թանկ պայմաններում եւ կարելի է ենթադրել, որ պլյուս դրան, տեսեք, եթե ջերմատները իրենց լոլիկը չեն կարողանում արտահանել, ստիպված տալիս են սուպերմարկետներին, բոստանային տնտեսություններում աճեցնողները կանգնել են ամբողջապես փաստի առաջ։ Ոնց եք, լավ եք։ Լավ, մենք Ուժեղ Հայաստանից ենք, եկել ենք թե մի հատ հասկանանք ինչ խնդիրներ ունեք, ինչ հարց կուզենայիք, որ մենք բարձրացնենք։ Կարտոշկն է, պամիդորն է, այս այն ամեն ինչ ծանրացավ, ոչ բան ինչ ունի։ Իջել է գները։ Լավ։ Իսկ ինչքան էր օրինակի համար, անցած տարի այս ժամանակ ինչքան։ 150 դրամ է անցած տարի։ 150։ Հա, էդի նորմալ է։ Հիմա ինչքանով եք վաճառում։ 70 դրամ։ 70։ Այսինքն խնդիրը այն է, որ հիմա չեն կարող Ռուսաստան ուղարկել։ Հա, խնդիրն է դա, Ռուսաստանը չի գալիս։ Ինչպես է այս ամենը փաստացի Եվրոպական միության հետ բանակցությունները, այլ պետությունների հետ բանակցությունները փաստացի ինչպիսի ազդեցություն են ունեցել Հայաստանի արտահանման վրա։ Արդյոք արտահանման ցուցանիշները, եթե նայում ենք այս տարվանը եւ անցած տարիներինը, նույն ծիրանի մասով կամ լոլիկի մասով, արդյոք մենք կարողացանք որևիցե կերպ կոմպենսացնել կորուստները, թե ոչ։ Տեսեք, ինչ որ կառավարությունը ցույց է տալիս, դա ուղղակի սենց, այսպես ասած, մակերեսային պրիմիտիվ սենց մեթոդներով ուզում է մանիպուլացնել, որովհետև երբ որ հանենք վիճակագրությունը, հեսա որ վերջանա սեզոնը, կտեսնեք Եվրամիություն շատ ծիծաղելի փոքր քանակի ծիրան Բայց հիմա տես, ես նայում եմ, այսինքն տես, այն օրը գրել էին, որ արդեն փարիզյան սուպերմարկետներում վաճառվում է։ Փարիզյան սուպերմարկետում չէ, այստեղ բանալի բառ կա, ոչ թե փարիզյան սուպերմարկետներում, Փարիզում, Փարիզում էլ չէ, Ֆրանսիայում գտնվող հայկական սուպերմարկետում։ Բայց դա ոնց որ հայկական, իմ իմանալով դա միշտ էլ ներկրվել է այդ ԱՄՆ-ում, Ֆրանսիայում ոնց որ միշտ էլ եղել է դա։ Լավ, Ես խոսում եմ մեծ Ուկրաինայի մասին եմ արտահանման խոսում, մասին։ որ Ուկրաինա, տեսեք, բազմաթիվ մեքենաներ գնացել են դեպի Ուկրաինա, ծախկով մի քանի տասնյակ մեքենաներ Ուկրաինա վաճառվել է զուտ նրա շնորհիվ, որ մեր ծիրանը, քանի որ մենք նախկին ԽՍՀՄ երկիր ենք, ԱՊՀ երկիր ենք, ուկրաինացիները ծանոթ էին մեր ծիրանին։ Հա։ Եվրոպական շուկայում, եվրոպական սուպերմարկետներում մեր ծիրանը չի հայտնվել։ Բացառությամբ 4-ը բեռնատար, որ գնացել է Լեհաստան, Լեհաստանում հնարավոր է մտնի սուպերմարկետ, բայց արդեն այդ 4 բեռնատար ապրանքը նաև սուպերմարկետից պիտի վաճառվի, դուրս գա։ Ինչքան է հիմա։ 100 դրամ։ Իր ծախսն էլ չի անում։ Ճիշտ ասած, անակնկալ էր կարտոֆիլի թեման, բայց այս հարցը անպայման կբարձրացնենք։ Անպայման պատվալ չէ կարտոֆիլը, ինչ ունի, չի ծախում, ցավը տանում։ Ռուսաստանի շուկան փակվել է հայ գյուղացու համար։ Ինչպես լուծել խնդիրները, այսինքն Մի քիչ պիտի հետ գամ, այս 8 տարվա մեջ, երբ որ մեր կառավարությունը խոսում է շուկայի դիվերսիֆիկացման մասին, ԵՄ-ի մասին, ԵՄ շուկայի մասին, ինքը արդեն 8 տարի առաջ պիտի այդ քայլերը ձեռնարկած լիներ։ Ոչ թե հիմա փակվեր, արդեն այս փակվելուց հետո ցայտնոտային վիճակում ինչ որ սուբսիդիաներ առաջարկեին, էս անեին, էն անեին։ Հայաստանը ընդունել է Եվրամիության անդամակցելու մասին օրենք, որտեղ որ հստակ ասել է, որ Հայաստանը նպատակ ունի գնալ դեպի Եվրոպա, Եվրոպական միություն։ Okay, այս շրջանակներում ինչ որ քայլեր, գործուն քայլեր ձեռնարկվել են 8 տարիների ընթացքում, այսինքն ինչ է ակնկալվում, այսինքն համապատասխան նորմատիվ իրավական բազայի մշակում, սերտիֆիկացում, լաբորատորիաների հիմնում, ամենակարևորը կայաններ, ապրանք հետագծելիություն, ընդհանուր արտադրության հետագծություն, դա առաջինը նաև մեզ է պետք, մենք որ այսքան առողջապահական խնդիր ունենք, այսքան մենք հիվանդացություն ունենք եւ այլն, եւ տալիս են մեր պտուղ բանջարեղենը ստուգելու եւ տեսնում ենք ինչքան թունաքիմիկատների մնացորդներ կան մեր գյուղմթերքի մեջ, դա մեր ֆերմերի մեղքը չի, մեր ֆերմերը չգիտի այդ պեստիցիդների օգտագործման քանակը եւ այլն, ինքը մտնում է խանութ։ Բայց տես, կան ֆերմերներ, ես ինքս հետևում եմ մի հայ շատ հետաքրքիր եւ բավական հայտնի ֆերմեր կա, նայում ես, որ վերջին տարիներին Սինգապուր սկսել է ապրանքներ ուղարկել, բոլորս շատ լավ գիտենք Դավիթ Դավթյանին, եթե ինչպես է նա, ես անձամբ հետևում եմ, Ծնեբեկը ուղարկել Սինգապուր եւ կարողացել է կանոնավոր արտահանման շղթա կազմակերպել դեպի այդ պետություն։ Հիմա ի՞նչն է խանգարում Հայաստանին, հաշվի առնելով թե դեսպանատներ ունենք շուրջ 10 տասնյակ, երևի մի 50-60 պետությունում ունենք, չգիտեմ, ճիշտ ասած չեմ հաշվել, բայց մի քանի տասնյակ պետություններում հաստատ ունենք։ Այդ ամենը կազմակերպել։ Նաև ինչն է հետաքրքիր, մի քանի օր առաջ տեսանյութ տեսա, որ որտեղ որ ասվում էր, որ այսինքն եթե մենք ունենք շուտ փչացող գյուղատնտեսական ապրանք, դրա վերամշակումը պետք է այնպես կազմակերպել, որպեսզի Եվրոպական միության շուկային սովոր ապրանք ստանանք եւ կարողանանք ավելի հեշտ արտահանումը կազմակերպել, թե չէ օրինակի համար նույն եթե խոսում ենք մուրաբայի մասին, մեր ավանդական ինքը նույն Եվրոպական միությանը համենայն դեպս արևմտա կուլտուրայի մեջ չկա, իրանք սովոր չեն եւ այդ մուրաբան Եվրոպայում չի վաճառվելու։ Այն մուրաբան շաքարի պարունակությունն է բարձր, այլ կոմպոնենտներ, նաև նրանց քիմքը սովոր չի։ Նայեք, նույնիսկ եվրոպացու աչքը սովոր չի մեր ծիրանի գույնին եւ ձևին։ Եվ ինչը ինքը իրանից արդեն բարդություններ է ներկայացնում։ Պլյուս լոգիստիկ ծախսերը այնքան բարձր են, որ մեր ծիրանը Եվրոպայում, եթե տեսել եք, Եվրոպայի հայկական խանութներում վաճառում է 10-15 եվրոյով, իսկ Եվրոպայում իսպանական, իտալական ծիրանը վաճառում է 2.5-ից 3 եվրոյով։ Այդ ցուցանիշներն էլ եմ հանել։ Պլյուս Դավթյան Դավիթը լինելով իմ ընկերը, ինքը երկար ժամանակ ստանալով գիտելիքներ, փորձ, ինքը կարողանում է անել եւ Սինգապուրի շուկան, ճիշտ է, քիչ քանակով դեռևս, հույս ունեմ ինքը կավելացնի քանակը, ինքը ինքնուրույն կարողացել է այդ ամեն ինչը կազմակերպի, արտանի։ Սովորական միջին վիճակագրական ֆերմերը առանց պետական միջամտության, ուղղորդման չի կարող։ Նաև պետության Գյուղատնտեսության նախարարությունն է պետք մի խոսքով։ Բնականաբար գյուղատնտեսության նախարարությունն է պետք եւ գյուղատնտեսության նախարարությունը պետք է նրա համար նաև որ շուկան ուսումնասիրի, ինքը ֆերմերին ուղղորդի, ինչ մշակաբույս աճեցնի, ինչպիսի սորտ աճեցնի։ Մեր տեղական սխտորն է։ Հա, մեր տեղական սխտորն է, մենք ենք աճացնում ախպեր։ Ոնց է շարժը։ Շարժը շատ տես թույլ է, էլի, այս տարի սխտորի անցած տարիների համեմատ շատ թույլ է, էլի։ Իսկ ինչ ա եղել, ինչ ա պատահել, որ այս տարի թույլ է։ Էսի սխտորները է կապված, էլի, դուրս չեն կարող անենք, բայց մեր մոտ բերում են, էլի, կոնկրետ փոփոխություն կա, էլի, մի 500 գրամի տարբերություն կա խոշոր սխտորի մեջ, որ անցած տարի մինչև մի 1008 ծախում էր, այս տարի պետք է, չգիտեմ, այդպես ինչ որ մի հատ տեղից տեղ ոսկի դնես կիլո կիլո ծախես, էլի, իսկ անցած տարի բիրիկով ծախում։ Մեզ պետք է ինչ հիմա հստակ։ Մի քանի նախադասությունով խնդրում եմ ամփոփես։ Լաբորատորիաներ, որոնք արտասահմանյան լաբորատորիաների հետ իդենտիկ են։ Մթերման կայանների հիմնում, որի միջոցով հնարավոր կլինի շատ մեծ քանակի ապրանք հավաքագրել, պահեստավորել, տարայավորել եւ արտահանել։ Հիմա Հայաստանում մթերման կայաններ արդյոք կառուցվում են։ Մի տեղ կառուցում են, տեղեկություններ ունեմ, նույնիսկ տեսել եմ, բայց մի հատ մթերման կայան։ Որտեւ ես հիշում եմ, դու ասում ես մի տեղ, դա էլի մասնավորի, դա պետությունը այդ մթերման կայանը հետ կարելի ասել կապ չունի։ Պետական հովանավորչությամբ չի, մի խոսքով։ Պետական հովանավորչությամբ չի, եւ այդ մթերման կայանը որ կվերջացնեն, բայց մի մթերման կայանով, որ ասում մի ծախքով գարուն չի գա, նույն մի մթերման կայանով ամբողջ երկրի գյուղատնտեսության հարց չի լուծվելու։ Ամենակարևորը ապրանքի հետագծելիությունը, այդ թունի քիմիկատների հստակ, այսպես ասած, կանոնավոր վաճառքը ու վերահսկողությունը, որ որևէ ֆերմեր չկարողանա մտնել թունաքիմիկատի խանութ, իր ուզած թունաքիմիկատը եւ դրա ուզած քանակությամբ գնել։ Հաջորդը հողերի զոնավորումն է, որի շնորհիվ դու կարող ես զոնավորման արդյունքում հասկանալ, որ տարածաշրջանում ինչ մշակաբույս աճեցնես, որ նվազագույն ինքնարժեքով լինի եւ կարողանաս մրցունակ լինել միջազգային շուկայում։ Այսպես տարերային ձևով դու չես կարող պայքարել։ Հասկացա, Հարութ ջան, մերսի շատ։ Ես էլ եմ շնորհակալ։